Շնորհակալություն, ես այս ընթացքում մոտս նշումներ եմ արել։ Տիգին Պատոյան, անչափ շնորհակալ եմ ձեր արած աշխատանքի համար, քննարկումներն ենք իրար հետ ունեցել ենք և ուզում եմ նշել, որ շատ կարևոր հարցեր էր առաջ քաշել Տիգին Պատոյանը, ուղղակի ոչ թե մենք համաձայն չէինք կամ օրենք ներկայացնողը համաձայն չէր Տիգին Պատոյանի բարձրացրած հարցերին, միանշանակ բոլորս կողմ էինք, ուղղակի այդտեղ կար հարցեր, որ անհնարինության բան կար դրա համար ինչ-որ կետեր մերժվել է Տիգին Պատոյանի առաջարկում, բայց միևնույն ժամանակ էլի թե որպես պատգամավոր, թե որպես քաղաքացի են խնդիրները, որ բարձրացնել էր Տիգին Պատոյանը, շատ կարևոր է և մեր երկրի կառավարության կարևոր պարտավորություններից մեկն է, որը դիամի մեր համակարգացիների համար, ովքեր որ աշխատանքային խնդիր ունեն։ Տիգին Վարդանյանի բարձրացրած հարցը պարոն Քերոբյան իմ համար էլ այդ ճիշտ ասած մոռացել էի, զբոսաշրջության քաղաքականությունը հասկանում եմ, որ զբոսաշրջության կոմիտեն, էկոնոմիկայի նախարարության ներկո գործող կառույց է, բայց կոնը այս տիպի օրենքների մեջ նշելուց նշենք զբոսաշրջության կոմիտե, որպեսզի կարողանանք զբոսաշրջության կոմիտեին էլ ավելի մեծ ուշ տալ, որովհետև իմ համար անձամբ կատաստրի կոմիտե, քաղաքաշինության կոմիտե, պետեգամութների կոմիտե, զբոսաշրջության կոմիտեն ոչ մի բանով չի զիջում կարևորությունով երկրի համար, դրա համար, իսկ իդիշկան հնարավոր է նշենք զբոսաշրջության կոմիտեն, որպեսզի բարձրացնենք զբոսաշրջության կոմիտեի դերը նաև նման տեղերում։ Պարոն Աղազարյանի հարցին հնայ վրա, պարոն Աղազարյան, հոկտեմբեր ամսից 2 միլիոնից ավել զբոսաշրջի ԳԳ-ը հոկտեմբերի տվյալներով, պարոն Քերոբյան նշած 1200 դոլարով մի հոգին, այսինքն կարելի ասել 2 միլիարդ 500 հազար դոլարի սահմաններում գումար է մտել Հայաստան։ Եվ այդ մեր տնտեսության ճյուղերի երևի ամենամեծ ներհոսքը ապահովել է զբոսաշրջությունը, և ինչն է կարևոր, այս պարագայում այդ գումարի առելի մասը մնում է Հայաստանում, այսինքն ինքը արտադրություն չի, որ այդ արտահանման եկած գումարի մի մասը այլ երկիր հումքի համար նորից գումարները դուրս կնան, կարելի ասել այդ 2.5 միլիարդի առելի մասը մնացել է Հայաստանի Հանրապետությունում, և ուղղակի պարոն Քերոբյանը նշեց 10% չափով հարկ է գոյանում այդ ամբողջից։ Իմ Պողոսյան, ուզում եմ անպայման ինչ-որ մի փուլում էլ անդրադառնանք փառատոններին, որովհետև փառատոններն էլ են զբոսաշրջության խտանման լուրջ ճյուղ, նաև մեծ գումարներ են տրվում փառատոնների վրա, և այդ ոնց որ կարգավորումներ չունենք փառատոնների համար, այդտեղ էլ անհրաժեշտություն կա ինչ-որ ձևով փառատոնների կարգավորմանն էլ անդրադառնալ, որտեղ որ համայնքի ինչ ձևով ուզի, ինչ ձևով մտածի փառատոն կարող է կազմակերպել, վետ այդ փառատոնը դուրս է գալուց Հայաստանի սահմաններից դառնում միջազգային փառատոն, ինքը շատ լավ է, բայց ինչ-որ ձևով նաև համակարգման կարիք ունի։ Ես ասացի, մենք առաջարկելու ենք վերահսկողության մասի փոփոխություն թիմերից դեպի պարեկային ծառայություն և շուկայի վերահսկողության տեսչական մարմին, այդ երկու կառույցները կարողանալու ապահովեն այն ծավալը, որը անհրաժեշտ է այս օրենքի վերահսկողությունն ապահովելու համար, նաև շատ կարևոր է, որ մեկը մյուսի հանդեպել պարտավորություններն ունենան, նրանք նաև այդ օրենքի կետերը, որտեղ չի կարող զբոսաշրջային ընկերությունը ծառայություն վերցնել գիտի, որը չունի որակավորում կամ ծանուցման չի ծանուցված, այդ մասն էլ է շատ կարևոր, այդ առաջարկությունները մենք կանենք առաջինից երկրորդ տեսման համար, վստահ եմ թիմերը չեն կարողանալու, չեն հասցնելու այդ ծավալը վերահսկեն, և այս ամենաճիշտ լուծումներից մեկը կլինի, և սրանով օրենք էլ ավելի ծանրակշիռ ու ազդեցիկ կլինի, և կուզենայի անդրադառնալ մեր գործընկեր պարոն Ավետիսյանի մի քանի դիտարկմանը, պարոն Ավետիսյանը այստեղ չի ցավոք, այս օրենքը տուգանքների մասին չէ, այս օրենքի կերնպատակը տուգանելը չի, այս օրենքը զբոսաշրջությունը կարգավորելու մասին է։ Ջերմուկի հյուրանոցների հետ կապված պարոն Ավետիսյանը
ամենան հարգանքով շատ վտանգավոր հայտարարություններ անում, որ սեպտեմբերյան դեպքերից հետո Չերմուգի զբոսաշրջային ոլորտը մի կերպ այդ շոկից դուրս գալով հնարավորություն է ստեղծել իր համար նաև մեր միջոցներով կառավարության օգնությամբ նորից քայլեր է անում վերականգնելու զբոսաշրջությունը Չերմուգում, երբ այս պայթերությամբ շատ հյուրանոցներ կան Չերմուգում, որոնք արդեն ամանորին տեղեր չունեն, մենք ասում ենք, որ զբոսաշրջիկ այդ ճանապարհով է գնում գալիս, որտեղ կրակում են։ Վստահեցնում եմ, ճանապարհներին չեն կրակում, ներքին անվտանգությունը Հայաստանում ապահովված է շատ բարձր մակարդակով, որը ցույց է տալիս միջազգային շատ կառույցներ, արտաքին քաղաքական, արտաքին անվտանգային հարցերի շուրջը, այս ամբողջ մի քանի տարվա Հայաստանի Հանրապետության կառավարության քաղաքականությունն է, որպեսզի լինի խաղաղություն, խաղաղության պարագայում կունենանք և անվտանգությունը, և պատասխանները։ Մենք Չերմուգում կունենանք անվտանգ Չերմուգ, երբ որ ունենանք խաղաղության պայմանագիր, երբ որ մեր սահմանները արդեն հստակեցված լինեն, երբ որ ունենանք խաղաղության խաչմերուկը, այդ պարագայում ամբողջ Չերմուգի տնտեսության, այդ զբոսաշրջության ճյուղը բնականաբար էլ ավելի անվտանգ կլինի, որին ուղղված է մեր կառավարության աշխատանքը, բայց այսօր նորից հիշացնելու հիմի վստահ եմ, որ մեր Չերմուգի հյուրանոցների տնտեսվարողները այս ամեն ինչ տեսնելուց հետո սկսելու են մտածել, նաև այն զբոսաշրջիկները, որոնք ամրագրումներ էին տրել Չերմուգում, որպեսզի կանան հյուրանոցը նամանորեն դեղ անցկացնելու, սկսելու են մտավախություններ ունենալ, կանան թե չկանան։ Եվս մեկ անգամ վստահեցնում եմ, որ Չերմուգ գնալու ճանապարհին ոչ մեկ չի կրակում, որովհետև դա Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք է և սահմանները ձեռու, այդ ճանապարհով են ասես կանոն գալիս կրակում, և Չերմուգում հնարավոր է անվտանգ է, որովհետև մեր պաշտպանության բանակը իր առջև դրած բոլոր խնդիրները